Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 18. Դու ինքդ կարող ես ստուգել եւ գնահատել գիտելիքներդ։ Ինքնուրույն աշխատանք։ 45 եւ 39 թվերից ո՞րն է մեծ։ 45-ը։ Ո՞րն է 46-ին ամենամոտ կլոր տասնյակը։ 50-ը։ Գրիր 87 թիվը եւ ընդգծիր նրա միավորը։ Միավորը 7-ն է։ Հաշվիր 8-ի եւ նրանից 4-ով մեծ թվի գումարը։ Նախ պետք է 8-ին գումարենք 4, կստանանք 12, ապա 8-ին կգումարենք 12 եւ կստանանք խնդրի լուծումը։ Գրիր այն թիվը, որի միավորը 4-ը, իսկ տասնավորը 3։ 34։ Վարժություն 111։ Ըստ գծապատկերի կազմիր խնդիրներ։ Եկեք կազմենք։ Շնիկը գտնվում էր ճանապարհի կենտրոնում։ Իսկ ճանապարհի երկու կողմերից նրան էին մոտենում խխունջները։ Մի խխունջը շնիկից հեռու էր 8 դեցիմետր, իսկ մյուսը 12 դեցիմետր։ Որքան էին հեռու իրարից երկու խխունջները։ Դրա համար պետք է 8-ին գումարենք 12։ Խնդրի այլ օրինակներ կարող եք մտածել ինքնուրույն։ Վարժություն 112։ Ով ավելի շատ։ Պետք է գրել այնպիսի երկնիշ թվեր, որոնք գրվում են միայն 2, 4, 8 թվանշաններով, եւ այդ թվերը դասավորել աճման կարգով փոքրից մեծ։ Մենք միանգամից աճման կարգով էլ կգրենք. 22, 24, 28, 42, 44, 48, 82, 84, 88։ Վարժություն 113։ Սոնայի ցուցադրած գծապատկերին համապատասխան լրացրու դատարկ վանդակները։ Մեկին գումարած 2 հավասար է 3-ի, կգրենք վերևում։ 2-ին գումարած 2 հավասար է 4-ի, սա էլ կգրենք վերևում։ 2-ին գումարած 1 հավասար է 3-ի, կգրենք վերևում։ Հիմա եկեք այս տողը գումարենք։ 3-ին գումարած 4 հավասար է 7-ի, 4-ին գումարած 3 հավասար է 7-ի, իսկ վերջում 7-ին գումարած 7 հավասար է 14-ի։ Նույն ձևով բ տարբերակը. 2-ին գումարած 1 հավասար է 3-ի, 1-ին գումարած 1 հավասար է 2-ի, 2-ին գումարած 1 հավասար է 3-ի։ Բարձրանում ենք մի տող վեր։ 3-ին գումարած 2 հավասար է 5-ի, 2-ին գումարած 3 հավասար է 5-ի։ Եվ վերջում 5-ին գումարած 5 հավասար է 10-ի։ Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 19։ Երկնիշ եւ միանիշ թվերի գումարում առանց կարգային անցումի։ Վարժություն 114։ Օգտվելով նկարից կատարիր գործողությունը։ Սա ինքնուրույն կկատարեք, քանի որ հասարակ գումարման գործողություն է։ Սա ինքնուրույն կկատարեք, քանի որ հասարակ գումարման գործողություն է։ Վարժություն 115։ Յուրաքանչյուր նկարին համապատասխան կազմիր հավասարություն։ Առաջին նկարի համար 34-ին գումարած 4, երկրորդ նկարի համար 25-ին գումարած 3, երրորդ նկարի համար 24-ին գումարած 3 եւ չորրորդ նկարի համար արդեն տրված է։ Վարժություն 116, կատարիր գործողությունը։ Սա ինքնուրույն կկատարեք։ Վարժություն 117, զարդանախշ պատրաստելու համար Աննան օգտագործեց 24 սանտիմետր կարմիր և 4 սանտիմետրով ավելի կանաչ ժապավեն։ Որքան կանաչ ժապավեն օգտագործեց Աննան։ Կատարում ենք գումարման գործողություն։ 24-ին գումարում ենք 4։ Զարդանախշ պատրաստելու համար Սոնան օգտագործեց 8 կարմիր և 4-ով ավելի կանաչ ուլունք։ Ընդհանրապես քանի ուլունք օգտագործեց Սոնան։ Այս անգամ նախ պետք է գտնենք կանաչ ուլունքների քանակը, դրա համար 8-ին պետք է գումարենք 4, կստանանք 12։ Իսկ հիմա կգումարենք կարմիր և կանաչ ուլունքների քանակները, 8-ին գումարած 12, և կստանանք խնդրի լուծումը։ Վարժություն 118, հաշվիր 4 սանտիմետր, 4 սանտիմետր, 6 սանտիմետր և 6 սանտիմետր կողմերով քառանկյան կողմերի երկարությունների գումարը։ 6-ին գումարած 6, գումարած 4, գումարած 4։ Վարժություն 119։
Փորձիր կռահել։ Ով որ պատվանդանին պետք է կանգնի։ Արան, Հայկն ու Կարենը Վազքի մրցույթում գրավեցին առաջին 3 տեղերը։ Արան առաջին տեղում չէր, Կարենը երրորդ տեղում էր։ Եթե երրորդ տեղում Կարենն էր, նշանակում է երկրորդ տեղում Արան էր, իսկ առաջին տեղում Հայկն էր։